Էլ Սալվադորի վերջին արուհովազը ոսկրային վարակի պատճառով հայտնվել է վիրահատական սեղանին։ Սան Սալվադոր կենդանաբանական այգու կենդանաբույժները Գրեկո անունով հովազին վիրահատել են վերջինիս փրկելու հույսով։ Տեղական ոստիկանությունը Գրեկոին 6 տարի առաջ դուրս է բերել կրկեսից, որտեղ արդեն տարիներ շարունակ հովազը տարապում էր վարակից, խնամք չստանալու պատճառով։ Վիրահատության նպատակն է եղել մաքրել ոտքի ոսկրածուծը։ Վիրահատությունը կատարվում է ամեն 6 շաբաթը մեկ, քանի որ կրկեսուն ձեռք բերած երիկամային անբավարարության պատճառով Գրեկոն չի կարող երկար ժամանակով ազգայացնող նյութերի ազդեցության տակ գտնվել։ Ցավոք սրտի վիրահատությունը չի կարող բուժել կենդանուն, այն միայն կարող է երկարացնել նրա կյանքի տևողությունը։